Վախեն մեկ տուգանքներից։ Այո։ Բարձրեն դրա համար։ Կես միլիոն դրամով տուգանվելու ռիսկը վարձով տուն ունեցող շատերին է այս օրերին հարկայինի սպասարկման գրասենյակներ բերում հայտարարություն գրելու։ Պատճառը թերևս այն է, որ բնակարան Նեժան տվողների համար տուգանքը բավական մեծ է։ Թանկարժեք անշարժ գույք ունեցողներն էլ մտածում են Պեկի օպերներն առաջինն իրենց կստուգեն, այնպես որ հենց դեկտեմբերի 1-ից քաղաքացիներն ակտիվ սկսեցին գալ, արձանագրում է Երևանի այս սպասարկման սրահի ղեկավարը։ Մենք արդեն ընդունել ենք 1570 հայտարարություն, շարժը բավականին շատ է։ Օրական միջինում 30-40 հայտարարություն ընդունում ենք։ Այդ միայն կենտրոնի բաժինն եմ ասում։ Այլ բաժիններում ևս շարժը բավականին շատ է։ Հայտարարություն գրելը 10-15 րոպեի պատմություն է, պետք է միայն մի քանի տվյալ լրացնել, ձևաթղթերը երկուսն են, մեկը հարկ վճարողի հաշվառման համար ստանալու, մյուսն արդեն վարձակալության տված անշարժ գույքի համար։ Լրացնում են անուն, ազգանուն, իրենց անձնագրային տվյալները ու լրացնում են, ում են տվել վարձակալությամբ, բայց այդ դաշտը պարտադիր չի, կարող են նաև չլրացնել։ Պարտադիր է վարձակալական գումարի չափը նշելը, դրանից է հետո 10% եկամտային հարկ գանձվելու։ Տանտերն իր վերցրած փողից այն կվճարի, թե հարկը կմնա վարձով ապրողի վրա, գուցե կիսեն իրար հետ, մոտեցումները տարբեր են։ Հետ այնպիսի խնդիր է, որ մենք փոխադարձաբար մեր ներքին խնդիրն է, այնպես որ նայածով ոնց է պայմանավորվել։ Հլավոր չեմ պայմանավորվել, առաջում ես թղթերն եմ ներկայացնում։ Պետք է բարձրացնեմ։ Բարձր։ Իսկ վարձակալը համաձայնվել է։ Ով կհամաձայնի, նա կմնա։ Այսպես ասում են, վարձի գումարը ազնվոր են գրողները, գործընթացը ստացվում է, շուկայում կփոխի տների վարձակալության գները, կան նաև փողը ակնհայտ պակաս ֆիքսողներ, որ քիչ հարկ տան, իրենք ոչինչ չեն ստուգում, միայն հայտարարություն են ընդունում, ասում է Ինա Հախումյանը։ Արժեքները տարբեր է լինում, երբեմն լինում են այո արժեքներ, որ տվյալ հասցեի համար թվում է, թե միգուցե ցածր է, լինում է արժեք, որ բավականին բարձր է։ Իսկ առավելագույնը ինչ գնով է ֆիքսվել, եթե կոնկրետ կենտրոնի բաժնում առավելագույնը 1 միլիոն արժեք է ֆիքսվել ամսական վարձավճարի գումարը։ Իսկ նվազագույնը։ Նվազագույնը մի 50,000։ Հայտարարության մի օրինակը մնում է հարկայինում, մյուսը քաղաքացուն է, որ ստուգողին ցույց տա չտուգանվի և հիշի, բարձով բնակարանի կամ ավտոտնակի եկամտային հարկը երբ պետք է վճարի։ Սահմանափակում չկա, կարևորը նախորդ տարվանը մինչև մայիսի 1-ը վճարի, հետո արդեն ըստիրա, որպեսզի չկուտակվի, կարա ամսական վճարի։ Երբ վարձով մնացողը տնից դուրս գա, թուղթը կբերեք դադարեցման ամսաթիվը լրացնենք, որ էլ հարկ չհաշվարկվի, քաղաքացիներին տեղեկացնում են հարկայինում։ Զգուշացնում, եթե բնակարանը մինչև դեկտեմբերի 1-ն է վարձակալության հանձնվել, հայտարությունը պետք է լրացնել մինչև փետրվարի 1-ը։ Դեկտեմբերի 1-ից հետո ընդունած վարձակալների դեպքում սահմանված է հնգորյա ժամկետ։ Հերմինե Բաղդասարյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։